Մամուլում լուրեր են շրջան առվում, որ Գագիկ Ծառուկյանի ընտանիքում եւս կան կորոնավիրուսով վարակված։ Ես բացարձակ տեղեկություն չունեմ, ես պարոն Ծառուկյանի հետ բարբերաբար շփվում եմ եւ եթե նման բան լիներ, ապա ես նման տեղեկատվություն կունենայի, ես անձնապես նման տեղեկատվություն չունեմ։ Եվ քանի որ ես ինքս անձնապես եղել եմ, կոնտակտավոր եմ եղել Վահե Ենֆիաջանի եւ Արման Աբովյանի հետ շփումներում, ես ինչպես եւ մի քանի գործընկերները հանձնել ենք տեստ, որը եղել է բացական, մի 10 օրից հետո եւս եւ ես մեկ այլ տեստ եւս կհանձնեմ, որովհետեւ ես շատ լայն, հա, մարդկանց շրջանակին եւ ձեզ հետ եմ շփվում, որպեսզի ես ապահովագրեմ ոչ թե ինձ առաջին հերթին, որտեվ ես բավականին բարձր իմունիտետ ունեմ եւ նույնիսկ եթե վարակակիր լինեմ, ես վստահ եմ, հա, թութու որ ամեն ինչ բարեհաջող անցնելու է, որպեսզի չվտանգեմ, հա, իմ տարիքով մոր եւ նաեւ իմ այսպես մերձավորների եւ ռիսկային խմբում գտնվող մարդկանց։